Ինչ տարօրինակ էլ կար, որտեղ կասկածալի կարգավիճակով հրավիրել էին հարցակցության, ասացին վկա են։ Առաջիորեն գրեմ հետեւյալը՝ հաշվի առնելով, որ գտնում եմ մի հաստատությունում, որտեղ 2021 թվականի ապրիլի 22-ին դիմակավորված մարդիկ նվաստացրել արժանապատվությունից զրկել են արցախյան 3 պատերազմների մասնակից Հաշինյանի դավաճանական գործունեության արդյունքում սեփական տնից զրկված Շուռնուխեցի Արարատին, եւ այդ գործողությունները կարող են անել միայն թուրքերը, եւ որևէ մեկը դիմակավորված անձն ձեռքը չի բռնել, դեռ ավելի նրանք կատարել են Փաշինյանի հանձնարարականները։ Ես չեմ համարում սա հայրենի իրավապահ համակարգ եւ ցուցմունք տալու հրաժարվում եմ։ Այդքանով մեր հարցակցությունը ավարտվել է։ Որևէ բան ձեզ, ինչ ասացին։ Ոչ մի բան։ Սա ես ձեզ իրականում ասեմ։ Չեմ ասի, որ խղճում եմ այս քննիչներին, որտեղ կրկնում եմ, Հայաստանի քնչական կոմիտեն այնինչ որ թույլ տվեց Արարատի նկատմամբ, դրանից հետո վերաբերմունք փոխված է, բայց հասկանում ես, որ այս քննիչներին լծրել են գլխներին, այնքան քաղաքական պատվեր են լծրել, որ իրենք էլ չեն կարողանում տակից դուրս գալ։ Ձեզ համար պետք է քրեական գործեր հարուցեն, շեֆին դուր գալու համար, ոնց որ Արարատին դիմակավորված անդիկ պարկացրել էին հետին, տեսախցիկով նկարում էին, որ տանեն շեֆին, հայրենադար շեֆին ցույց տային, որ նա էլ այդ անմարդկային բավարարությունը ունենա։ Դրա համար Հայաստանը լեփլեցուն է նման քրեական գործերով։ Այս մարդիկ 48 ժամ օրվա մեջ աշխատեն, էլի չեն հասցնի։ Ես մի անգամ ԱԱՑ-ում առիթ ունեցի, առաջորդներ էր Բերվանի ենթարկված ԱԱՑ-ում, քննիչի կաբինետում ես տեսա ինչ հատորներ են, որ լծված են, որ նույնիսկ նրան նախաքնություն չեն կարող իրականացնել։ Այսպիսի համակարգ է դարձել, երկիրը մնացել է մի հատ հայրեն դա վարչապետի աթոռի նստած եւ իր տակը իրավապահ համակարգը, որ առատան գիշեր վազեցնում է ոստիկաններից 20 քննիչներով վերջացած, վազեցնում է այստեղից այնտեղ, այստեղից այնտեղ, մինչեւ պրծնի գնա պրծնենք։ Արմանուկյան, այսքան ավարտվեց հարցակցությունը, թե ասացի նորից են ձեզ։ Չեմ ասում, հետաքրքիր չի։ Մի հատ ՀԿՑ-ում այդպես քրեական գործով անցնում եմ, մի անգամ են կանչի հարցակցության դեկտեմբեր ամսին մոռացել են։ Ես էի վերջերս իշա անձնագիրը սրբել, նոր արտասահման մեկնելու անձնագիրը տվեցի, որ մի սուդես։ Այսքան շնորհակալ եմ։